Հարցերը մի քանիսն են, բոլորն էլ կարևոր, բայց ես ամենա Ես խնդրում եմ, քանի որ ժամանակ Okay, կա։ Համար առաջի հարց։ Երեք հիմնականը տվեք։ Համար առաջի հարց, ասում եք Ղարաբաղի հարցը ինքը կանխորոշված էր, որ լուծվելու էր Ադրբեջանի տարածքային ամբողջ եւ կառավարության նիստում փաստաթղթեր եք հրապարակել։ Այո։ Իմիջիայլոց բանի մարտի 24-92 թվի ԵՀԿ-ի փաստաթուղթը չեք հրապարակել, բայց դա թողեք մի կողմ։ Բա այդ փաստաթղթերում կարող եք մի հատ տող նշել, Այո։ որ ըստ այդ տողի արդեն կողմնորոշ կանխորոշված էր, որ Արցախի հարցը Ադրբեջանի տարածքային ամբողջականության մեջ է լուծվելու։ Չեք պատկերացնի ինչքան շնորհակալ եմ այդ հարցի համար։ 1996 թվականի դեկտեմբերի Լիսաբոնի գագաթաժողովում ասվել է, որ Ղարաբաղի հարցը պետք է լուծվի ինքնորոշ Ղարաբաղի հարցը պետք է լուծվի ինքնորոշման սկզբունքի հիման վրա, Լեռնային Ղարաբաղին շնորհելով ինքնակառավարման կարգավիճակ Ադրբեջանի կազմում։ Այդ նախադասությունից հետո չի եղել ոչ մի ուրիշ տարբերակ Ղարաբաղի հարցը այլ կերպ լուծելու։ Դե թույլ եք տալիս, ես իմս ասեմ էլի, որովհետև այդ Լիսաբոնի բանը որ եղել է, մեր կողմից վետո է դրվել այդ որոշման վրա, բայց այն փաստաթղթերը, որը որ դուք Դե ես էլ հրապարակել ասեմ։ եք, մի վայրկյան կներեք, էլի ավարտեմ։ Նույնիսկ 19 թվի ձեր օրոք, որ այդ փաստաթուղթը դրած էր սեղանի, այնտեղ նման տող չկար, բացի դրանից գրված էր, որ կարգավիճակը պետք է հանրաքվեի միջոցով որոշվի, ընդ որում հանրաքվեի վրա որևէ սահմանափակում չկա, ընդཐུպ մինչև բարձրագույն սուվերենության պահանջի կարային դնեին։ Ու նույն ձևի գրած է, որ եթե դաժե դա հետո արվի, բնակչությունների քանակությունը տոկոսային հարաբերությամբ Շատ լավ, եղբայր։ 70 քանիսը Շատ լավ։ 20 քանիսի վրա պետք է արվի։ Ես դրա համար Հիմա դուք ես դրան այն տասնյակ անգամ անդրադարձել եմ։ Եվ Թող լիներ։ Միջը մի Թող վայրկյան, լիներ, մի վայրկյան, թող լիներ, մի թող վայրկյան։ լիներ։ Մինչև 2010 Բերեք, բերեք թվական թող ֆիքսեք մի լիներ։ հատ բան, էլի, որ 19 թվականի դրությամբ այն փաստաթուղթը, որը որ եղել է սեղանին, այնտեղ որևիցե տող չկա գրած, որ Արցախի հարցը պետք է լուծվեր Ադրբեջանի Այնտեղ հստակ գրած է, որ Արցախի հարցը չի կարա լուծվի այլ կերպ, քան Ադրբեջանի տարածքային ամբողջականություն։ Այ մի վայրկյան, բերեք սա ֆիքսենք, Չէ, էլի չէ, ես չէ, չէ, մասը։ ձեր ազգանունը ինչ է։ Ես Արտուրն եմ Օսիպյան։ Պարոն Օսիպյան, Հա։ ուրեմն ես այդ թեմայով Սերժ Սարգսյանին, Ռոբերտ Քոչարյանին Մի վայրկյան, լսեք, դուք ինձ բան եք ասել, ասել եք բան կա գրած, ես խնդրում եմ, հնարավորության դեպքում կնշեք էլի այդ 19 թվի վրա, որտեղ կա նշած, որ Ղարաբաղը ուրեմն պետք է տեսեք։ Հա, սա Տեսեք։ ֆիքսենք, որ այս հարցին պատասխանը ես չընդունեցի, որտեղ Ես ես հիմա ուշադիր սպասեք։ ընթերցել եմ, Ես նման բան լսեք, չկա։ Լսեք, ուրեմն այդ փաթեթի վերաբերյալ ես Ռոբերտ Քոչարյանին, Սերժ Սարգսյանին, Լևոն Տեր-Պետրոսյանին իրեքին հրավիրել եմ բանավեճի։ Իրեքին հրավիրել եմ բանավեճի, եւ այդ բանավեճը եղել է այս նույն թեմայի մասին։ Եկել է Ասել, բանավեճ։ Չէ, չեն եկել, գիտեք Դե ինչի չեն կեղտն եկել։ կրված է, խրված են, չեն եկել, ինչ Կեղտը մի կա, խառնեք, եղբայր, Քոչարյան, մի Սերժ, ես րոպե։ ոչ Քոչարյան եմ, ոչ Եղբայր, Սերժ եմ, եղբայր, երբ մի որ րոպե։ մենք Ղարաբաղ, հետո սա երկրորդ հարցն է, էլի, Հա։ սա բերեք թողենք, էլի կնշեք, եթե կա նման բան, նշեք, որ արցախցիներն էլ իմանան, Ինչ որ կա։ ըստ փաստաթղթի կա ֆիքսած, որ դուք պալոբոմը պետք է մնայիք Ադրբեջանի կազմում։ Ուրիշ տարբերակ չկա։ Չէ, մի վայրկյան, ես հարց եմ տալի, դա ձեր Ասում եմ- ասում եմ ըստ փաստաթղթի, կարող եք նշեք։ Այո, Ես կարող եմ խնդրում եմ, նշել։ էլի կնշեք։ Հրապարակված են այդ բոլոր Ես այդ բոլոր փաստաթղթերը։ փաստաթղթերը Ես այդ հատ-հատ թեմայով ընթերցել եմ։ Ճիշտ չեք ճիշտ չեք Մի ընթերցել։ վայրկյան, մի Լսեք, վայրկյան, ես խնդրում տասնյակ եմ։ ելույթներ եմ ունեցել այդ Ես թեմայով։ էլ եմ, ես էլ Հարցազրույցներ եմ ունեցել այդ թեմայով։ Խոսել եմ, Հարցի փաստաթղթերը պատասխան չկա։ Կա։ Հարցի Կներեք, պատասխան չկա։ Կներեք։ Կա 92 թվի ընդունված բանաձևը ԵՀԿ-ի մեջ։ Եղբայր, այդ Լավ, ամեն էս ինչը բերեք, մանիպուլյացիա Չէ, է։ լավ, մանիպուլյացիա Այդ ամեն ինչը մի մանիպուլյացիա։ վայրկյան, ասում եք, Ղարաբաղի, ասում եք փաստում ես ձեզ կա։ ասում եմ, Ղարաբաղի հարցը եղել է թակարդ, որպեսզի Հայաստանին այդ թակարդում պահեն։ Դե դա արդեն Եվ ես- երկարում է, այս Եվ ես զրույցը։ եւ ես հպարտ եմ, որ Չէ, Հայաստանն մի այդ վայրկյան, թակարդից դուք հանել ետ են։ եք ասել, որ մեզ պարանը գցել են, բայց որ բանի միջանցքի բան եք արել, հարց եք իբր թե լուծել։ Ինչ։ Միջանցքի չասենք, մայրուղի ասենք։ Ինչ, հա, ինչ։ Էլի չեք գնացել Ամերիկայից բան երաշխիքներ գտել, որ կրակոցներ եք կանգնեցրել։ Ինչ հարցեր լինի, պարոն Փաշինյան, լսեք, մի վայրկյան լսեք։ էլի, ինչ հարցեր լինի, կողից անպայման մեկը փորձելով է դրանով ինքը իր շահը խառնվի ու իր Այո, շահերը։ այո։ Մենք էլ պետք է մերը անենք։ Այդ չի Այո։ նշանակում, որ եթե այնտեղ Մերը Ռուսաստանը, ո՞րն է։ բան, էլի դա կարծիք է։ Ես չեմ ընդունում։ Մի վայրկյան, բայց մի հատ Հռչակագիրը- հարց էլ տամ, կարևոր Այո։ հարց։ Շատ եք ասում, էլի փողը, փողը, փող ենք տվել ղարաբաղցիներին։ Բա ինչ ենք Հիմա արել, էդ տվել եմ ենք։ ասում, էլի ում եք տվել։ Բոլորին։ Ուրեմն բան քննչականում տասնյակ միլիարդների փոխանցումներ կա, ձեր օրոք, որը որ գնացել է կոնկրետ Արայիկ Հարությունյանի, Բակո Սահակյանի եւ իր շուրջ, սա փաստաթղթավորված է, սա օդում զրույցներ չեմ Ես չեմ կարա բացառեմ, Չեմ հասել ստե, որպեսզի ինչ որ ոչ։ Ես չեմ կարա բացառեմ, տեսնես։ Էդ եմ ասում, որ այն երբ որ մենք Արցախում պայքարում էինք կլանի դեմ, դուք այդ կլանի միլիարդներով սնում էիք։ Մենք ժողովուրդն ենք միլիարդներ։ Ասում եմ, այդ մի վայրկյան, այդ դուք Արայիկ ինչ եք տվել։ Դուք Արցախում մի վայրկյան, այդ որ տվել եք, այդ տասնյակ միլիարդները որ տվել եք, բայց ես չէի կարող Թողեք ավարտեմ, էլի խնդրում եմ, էլի։ Ես չէի կարող։ Հա, բայց հարց եմ տալի, որ փոխանցել եք տասնյակ միլիարդներ։ Ահա սկսել եմ, էլի, ավարտեմ։ Այդ չեք հետևել այդ փողերի վրա։ Բա այնա այդ փողերը գնացել է սա կլանի ջեբերը նստել, ու այդ կլանի դեմ որ մենք պայքարում էինք այնտեղ, դուք այդ կլանի միլիարդներով սնել եք ու ասում եք փողը ուղարկել եմ ժողովրդին, ժողովուրդ ինչ եք ուղարկել, եկել եք Ղարաբաղ, համագործակցել կոռուպցիայի հետ Արայիկի իշխանության բերելով, ստեղ առանց զրույցի էլի։ Ինչով եմ ես իշխանության բերել։ Արայիկին դուք չեք աջակցել, Աջակցել եմ, աջակցել եմ, բայց Ղարաբաղի ժողովուրդը պետք է ընտրի։ Մի վայրկյան, ու Արայիկի փող բաժանել։ Մի վայ չխառնվեիք, ուղղակի եթե չխառնվեիք, ոնց չեք խառնվել։ Ինչով եմ խառնվել։ Ասեմ ոնչով եք խառնվել։ Եկել եք Ղարաբաղ 18 թվին։ Այն ժամանակ դեռ արդեն մարդիկ ճանապարհներ էին փակել, հրաժարական, եկել եք ասել Բակո Սահակյանը պետք է մնա։ Այդ մի հատ տենց եք գոլորշից արել։ Ընտրությունների ժամանակ, երբ որ մենք պայքարում ենք այդ թալանչի կլանի դեմ, դուք Արայիկ Հարությունյանին միանշանակ աջակցություն եք հայտնել ու աչք փակել Արայիկ Հարությունյանի փող բաժանելու վրա։ Դուք Ես ոչ մի բանի վրա աչք չեմ Չէ, այդ միլիարդները, ուրեմն եթե դուք տեղյակ չեք, պարոն Փաշինյան, այդ միլիարդները կա քաղաքական համակարգ եւ երկրի քաղաքական համակարգի հետ մենք աշխատել ենք։ Ես չէի գալու Ղարաբաղում իշխանափոխություն անել։ Այսինքն միլիարդը սենց ուղարկել եք Ղարաբաղ, չեք էլ հետևել որտեղ, հա դնում այդ Հայաստանի Հանրապետության բյուջեի նման է։ Հո ասելով չի։ Այդ 150 միլիարդից թոշակառուները թոշակ են ստացել ավելի բարձր, քան Հայաստանի Հանրապետություն։ Նպաստառուները նպաստ են ստացել։ Ասեք, ասեք չխանգարեմ, չէ, բայց լսում եմ ձեզ։ Չէ, գողի նպաստառու, բա մարդիկ ինչով են թոշակ ուղարկել։ Հիմա ես մնացած որ չուղարկենք, պետք է ասեք Հայաստանը փողերը փակել ա, որ Ղարաբաղի ժողովուրդը սոված մնա։ Մենք նման երբեք բաներ չենք արել, ասում եմ, երբ որ մենք Արցախում պայքարում էինք թալանչի կլանի դեմ, դուք նրանց օգնում էիք։ Դուք եք ասում, ես չգիտեմ։ Ասում եմ, մի րոպե, փաստերը այնա քննչականում, ձեր ուղարկած միլիարդները, որը որ գնացել է Արայիկը եւ մի րոպե, երրորդ հասնեմ տալի ես չգիտեմ դուք ով եք, ում դեմ եք պայքարել, ում օգնին եք պայքարել։ Լավ չի որ չգիտեք, որ հետևեիք իմանայիք, որտեղ անհնար է, դուք Արցախին հետևայիք ու մեզ չգիտեք։ Ինչի պետք է իմանայի։ Ինչի պետք է իմանայի։ Այսինքն դուք ժողովուրդ եք ներկայացրել, դուք կազմակերպ ում եք ներկայացրել, որ պետք է կուսակցություն ենք եղել ու ընտրությունների ժամանակ 90% ուշադրությունը մեր վրա էր, անհնար էր Արցախին։ 90% ուշադրություն ձեր վրա էր, գնայիք ընտրվեիք։ Դե փողեր չբաժանեիք, կգնայինք Ո՞վ էր բաժան, ինձ եք ասում։ Արայիկի միջոցով, Արայիկին, Ես ոչ մեկի միջոցով որևէ մեկն չի կարա մեղադրի փող բաժանելու մեջ։ Չէ, մի վայրկյան։ Ես ժողովուրդ, ուրեմն Ղարաբաղի հետ կապված իմ բոլոր հայտարարությունները եղել են, որ ժողովուրդը պետք է ազատ կամ արտահայտության հնարավորություն ունենա։ Չի եղել, հեսա կասեմ ինչ Չի եղել, չի եղել, կարևորագույն հարցն եմ տալի, էլի Հայաստանի Հանրապետության անվտանգությունից է ելնում։ Այո։ Հիմա մի վայրկյան, ասում եք Հայաստանի Հանրապետության անվտանգության գլխավոր երաշխիքը դա լեգիտիմությունն է, ճիշտ եմ հասկանում։ Հիմա նայեք, Արցախի հարցը Մինսկի խումբը լուծարել եք, արանքից հանել եք։ Ադրբեջանը ինքը պահանջ է դնում, ընդ որում հիմնավորում միջազգային, ըստ միջազգային իրավունքի։ Պահանջը ինչումն է, ասում է, բանը Ադրբեջանի փախստականները պետք է վերադառնան։ Ում դեմ է դնում պահանջը։ Պահանջը մի վայրկյան, մի վայրկյան, պահանջը համենայն դեպս երբ որ հայտարարում է, համենայն դեպս չի, մեր օրակարգում տենց հարց չկա, մի եկեք ստի բաներ խոսացեք։ Չէ, ինքը ասում է, Այ իր ասելով չի, իր ասելով չի։ Հիմա դուք կարող եք այս Այ իր ասելով չի, դու ինչ ես եկել այստեղ ադրբեջանական նարատիվներ տանում։ Իր ասելով չի։ Նարատիվները դուք եք ասելով չի։ Բայց մի քիչ ցածր խոսացեք։ Դե մի եկեք ցածր։ Ձեր դեմը ոչ Սերժ կա, ոչ Քոչարյան, որ տենց կեղտում խորված ունի, դուք էլ մատ թափ տաք։ Դու դե մատ վրա թափ չտա։ Ինչա ցույց Մի եկեք այստեղ ադրբեջանական Ադրբեջանի նարատիվները ասում եք Արցախը չեն կառուցել։ Ում ասել։ Այո, չեք կառուցել, չեք կառուցել։ Մեզ դուք եք կառուցել, 5 Բոլորը թալանել եք։ Բոլորը թալանել եք։ Ռադը քաշի, համբալի մենք։ Բացվի, բացվի։